Մոտ 1 տարի այն ճախալքալակից դեպի Նինոցմին դատանող ճանապարհը հատվածի վրա ընթանում են վերանորոգման աշխատանքներ։ Ճանապարհը անցնում է Խոսպյո գյուղի միջից։ Ցանկացած շինարարական աշխատանքի ժամանակ այս դեպքում նույնպես առաջանում է փոշի, որը խանգարում է գյուղացիների առօրյա կյանքին եւ անցուդարձին։ Արիմի, իսկի գլավնի ճամփա, արիմի ասպես քանդեցին եւ ասպես թոզի մեջ գեղը խեղտվիկը։ Kimi inçor beraber bir sarkelo, ala mit kaç çun inalıyor sarkelo hastarı. Hastes kegi meç, işte tuğni, sağ kegi meç, sağ ikə, tozu. Hastega ver hanetin, işte siz ne runen, çampa var başında mı den ki mekana ne rova çekme, ne elizik ki sarketin irang. Hastes vicagi egege. Egele in Tbilisi, Martik, yes kanatı ora hoselu, sağ regavardırdan hosen, abe Harçaga sarken kâmeni çe itesa madyan iran. Halıgeti diz makina ne kan aon zaman aktesi. Davas tuş çek kınası ge. Daga tuş çiğedli. Zaten karona metin, as çözüm metin. Artık karona işi ge iskagan. Rogortin karona eno işi ge. Խոսպե գյուղի բնակիչների կարծիքով հարցի լուծումն է գյուղի միջով անցնող ճանապարհ հատվածի հաճախակի ջրելը կամ աշխատանքների արագացնելը։ Թող ամենուր թողան ջրեն կամ ասֆալտը եկին են։ Ինին։ Ու սպամա չի անցնա այն այստեղ։ Ջրելում ամենն է, ամենուր թող ջրեն։ 10 անգամ թող մի մեքենամ կանի ջրը ամենուր։ Любой вахт, гепор то ченджере кам ченни кене тон чика, любой момент так кам ете пачет сахтан меч не ис тоза. Ха, нур ан нур зангетсин, зине сахтеле гесе. Чарелу, хамар зине сахтеле. Ирека дуруш машина, мишта эгелен, эсек тарпер тарпер жаман агнес. Хумна гесе зине сахтеле чаго. Օսպեյի բնակիչները հույսով են, որ այս խնդիրը անուշադրության չի մնա եւ մոտակա օրերս կլուծվի գյուղի ճանապարհի փոշու հարցը։ Իհարկե թուղթը զարգաց, աշխան կնշանակ, անթուղթը։ Զարգաց յուրաց թուղթը։ Փերը զարգել են հունի, մայիս, հունիս, հունիսի վերջին։ Այս հունիսի վերջին։ Այդ կան ժամանակ։ Դյոնը թուղթը։ Փերը քիչ վաշտի տարի հելը թամաչակա դա։ Ահա տարի մոտ տարի մեն։ Այս տարպես։ Թոզ գցեն չեմ, սաղ օրը թող իմս։ O ramenem geçtim ha bugüs kovbem ha kitiz makrem ha iskenim ben aha ne varas aha ot geldi serpazeli lendi sana ot geldi.